1.5 միլիոն Vivaro նարդու զարիվերու, կաղա նարդու կեշ խաղերը, Vivaro։ Մեդիա կենտրոնը կանցկացնի առցանց քննարկում ականի պայթյուն Դավիթ Բեկում, առջևում գյուղատնտեսական աշխատանքներն են, ինչ փուլում են ականազերծման աշխատանքները թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Կարինե Հախնազարյան, հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոնի հասարակայնության հետ կապերի պատասխանատու և Նունե Գրիգորյան, Հայկական Կարմիր խաչի ընկերության լրատվական և լուսաբանման բաժնի վարիչ։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Ես նշեմ, որ քննարկմանը պետք է մասնակցել նաև Սյունիքի մարզպետի տեղակալ Կարո Ավանեսյանը, սակայն գործնական հանդիպումների պատճառով ցավոք նա չի կարող այսօր մեզ միանալ։ Եվ այսպես Սյունիքի մարզի Դավիթ Բեկ համայնքի բնակիչը մարտի 29-ին ականի պայթյունից վնասվածքներ է ստացել, դեմքի շրջանի զույգ դաստակների հրազենային բեկորային վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Ես հիշեցնեմ, պատերազմի ընթացքում հոկտեմբերի 30-ին, նոյեմբերի 2-ին ադրբեջանական կողմը հրետակոծել էր Դավիթ Բեկ բնակավայրը։ Եվ այսօր քննարկման ընթացքում փորձենք հասկանալ ինչ փուլում են ականազերծման աշխատանքները։ Տիկին Հախնազարյան, քննարկումը սկսենք ձեզանից, հնարավորության դեպքում խնդրում նշել, ինչ պայմաններում է դեպքը տեղի ունեցել, եթե ունեք տվյալներ այս պահի դրությամբ, ինչ վիճակում է, եթե չեմ սխալվում, հովիվ է քաղաքացին, ինչ վիճակում է, նախընտրեմ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ այս կարևորագույն թեմային անդրադառնալու համար։ Այո, մեր ունեցած տեղեկություններով դեպքը տեղի ունեցել սահմանին, երբ կովը գնացել է առաջ, դեպի ականը, իհարկե հովիվը նկատել է ականը, քանի որ այնտեղից զինվորականները փորձել են կանգ առնելու հրահանգ տալ հովիվին, բայց նա առաջ է գնացել կովին փրկելու համար։ Մենք իհարկե հասկանում ենք հովիվին էլ մարդկային տեսակետից, բայց խնդրում ենք բոլորիս զգոնություն, ուշադրություն, որպեսզի եթե տեսնում եք ական, առաջ մի գնացեք։ Ինչքանով որ ես տեղյակ եմ, հովիվի վիճակը կայուն է, նորմալ է, թեթև վնասվածքներ է ստացել, առողջապես լավ վիճակում է։ Խոսենք նաև նրանից, որ ինչքան էլ որ ականազերծման աշխատանքներ կատարվում են, բայց շատ կարևոր է մարդկանց իրազեկվածությունը, մարդիկ իրենք նույնպես պետք է ուշադրություն և զգոնություն ցուցաբերեն, երբ որ նման դաշտում են։ Մինչ իրազեկվածությանը անցնելը կխնդրեմ նախ նշեք, այս տարածքում, մասնավորապես Դավիթ Բեկում եւ ընդհանուր առմամբ այնտեղում, որտեղ եղել է խաղաղ բնակչության նկատմամբ զենքի կիրառում, ինչ իրավիճակ, ինչ վիճակում է, ինչ փուլում են ականազերծման աշխատանքները, խնդրեմ, քանի որ ինչպես գիտեք, մենք ականազերծման աշխատանքներ կատարել էինք Դավիթ Բեկում 2019 թվականին ամբողջությամբ տարածքը մաքրված էր եւ հանձնել էինք արդեն շահագործման, բայց վերջին դեպքերից, վերջին պատերազմական գործողություններից հետո այն այս պահին աղտոտված է, ինչպես պատերազմական օրերին, այնպես էլ դրանից հետո մեր մասնագետները եղել են Դավիթ Բեկում նույնպես, ինչպես Գեղարքունիքի մարզում, այնպես էլ Սյունիքում, ականազերծման աշխատանքները այն փուլում են, որ դեկտեմբերից սկսված 3000 քառակուսի մետր գրեթե տարածքով մեր մասնագետները ոչ տեխնիկական հետազոտություններ են իրականացրել։ Փետրվար ամսին մենք հայտնաբերել ենք կասետային ենթազինամթերք, իհարկե այդ հայտնաբերված տարածքը նշագրվել է, բայց դա դեռ մասնակի է, միայն տեղայնացված նշագրումներ են։ Իհարկե այս պահի դրությամբ Սյունիքի մարզի ոչ բարենպաստ եղանակային պայմանների պատճառով աշխատանքները ընդհատված են, բայց մոտ օրերս արդեն կվերականգնվեն, քանի որ եղանակները արդեն թույլ են տալիս եւ արդեն լայնամասշտաբ հետազոտական աշխատանքներ կլինեն, արդեն նշագրման աշխատանքներ կիրականացվեն նոր արդեն ականազերծման։ Իսկ հետաքրքիր է կան քարտեզներ, որտեղ ականապատված այդ տեղերը ամրագրվում են եւ բնակչության արդեն անցնենք իրազեկմանը, բնակչությունը նաև իրազեկված է այդ մասով։ Այս պահին իհարկե վերջնական չկան, որովհետև հետազոտական այդ աշխատանքները բավականին երկար, լայնածավալ, լայնամասշտաբ աշխատանքներ են, այդ իսկ պատճառով վերջնական դեռ քարտեզներ չկան, բայց մոտ օրերս արդեն նախատեսվում են այդ աշխատանքները սկսել։ Դրա համար, քանի որ վերջնական ականազերծման այդ աշխատանքները կատարված չեն, իհարկե այս պահի դրությամբ մեզ համար շատ ավելի կարևոր է
իրազեկվածության մակարդակը մարդկանց շրջանում բարձրացնելը, որպեսզի մարդիկ ավելի զգոն եւ ուշադիր լինեն։ Այդ իսկ պատճառով հումանիտարական ազերծման եւ փորձագիտական կենտրոնը վերահսկում է բոլոր աշխատանքները, մասնավորապես ականազերծման եւ ուտիլիզացիայի հիմնադրամը համագործակցելով Հայկական Կարմիր խաչի ընկերության հետ իրականացնում է պատերազմի պայթուցիկ մնացորդների եւ ականների վտանգի իրազեկման ծրագիրը Հայաստանի Հանրապետությունում։ Այս ծրագրի շրջանակներում գրեթե ամեն օր տարբեր մարզերում ականներով ծանրաբեռնված 4 մարզերում՝ Տավուշում, Վայոց ձորում, Գեղարքունիքում եւ իհարկե Սյունիքում, իդեպ հենց այդ օրերին մասնագետները եղել են Սյունիքում եւ իրազեկման դասընթացներ են իրականացրել եւ մասնավորապես աշակերտների շրջանում լայնածավալ իրազեկման աշխատանքներ ընթանում են։ Տիկին Գրիգորյան, խնդրեմ, քանի որ Տիկին Հաղթազարյանը նշեց, որ Հայկական Կարմիր խաչի ընկերության հետ է համատեղ իրականացվում ծրագիրը, խնդրեմ մանրամասներ ներկայացնեք, մասնավորապես թիրախային խումբը, հա, խնդրեմ։ Ուրեմն ասեմ, որ նշված ծրագիրը սկսվել է իրականացվել դեռևս անցյալ տարի հունիսից 2020 թվականի եւ պետք է տևի մինչեւ 2022 թվականի մայիս։ Հաշվի առնելով, որ նշված մարզերը Տավուշը, Գեղարքունիքը, Վայոց ձորը եւ Սյունիքը մինչ այդ էլ համարվում էին սահմանամերձ մարզեր եւ առաջին պատերազմից հետո էլ ունեցել են ականադաշտեր եւ այդ վտանգը միշտ էլ առկա է եղել եւ իմ գործընկերն էլ կնշի, որ ականազերծումը բավական թանկ եւ երկարաժամկետ աշխատանք է եւ ցավոք դրա հետևանքները լիովին վերացնել առաջին պատերազմից հետո էլ դեռևս չէր հաջողվել, թե ինչ կլինի արդեն հիմա դժվար է ասել, ամեն դեպքում դա աշխատատար գործընթաց է եւ այսպիսով կարևորելով իրազեկվածությունը եւ դեպքերի կանխարգելումը իրազեկվածության միջոցով մշակվել է այս ծրագիրը հենց մեր գործընկերների աջակցությամբ եւ հիմա էլ սերտ համագործակցություն ականազերծման եւ ուտիլիզացիայի հիմնադրամի հետ, որ փորձագիտական աջակցություն են մեզ տալիս, համագործակցում ենք նաեւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեր գործընկերների հետ նյութերի բովանդակության մշակման շուրջ։ Ուրեմն թիրախային խմբերից են դպրոցականները, ուսուցիչները եւ համայնքների անդամները։ Մի քանի փուլով է ծրագիրը իրականացվում այդ 4 մարզերում։ Սկզբում գնահատումներ են արվել այդ մարզերում, հետո արդեն դասընթացներ արվեցին ուսուցիչների հետ, որոնք արդեն այդ գիտելիքները ստանալով ականներից եւ պայթուցիկ մնացորդներից ճանաչելու դրանք, պաշտպանվելու վարքականոնները սովորելով կարող են փոխանցել իրենց աշակերտներին, իսկ հաջորդ փուլում կանցնենք արդեն հենց համայնքներին, համայնքապետարաններում աշխատանքներ կտարվեն, իսկ իրազեկման աշխատանքները տանելու համար օգտագործում են բոլոր միջոցները, որը երեխաներին հետաքրքիր, որովհետև դուք հասկանում եք այս թեման ոչ մեկի հետաքրքիր չէ, եթե իրենք չեն առնչվել դրան, մինչև չառնչվեն ոչ մեկի հետաքրքիր չէ տեսնել ականը, ոչ մի գեղեցկություն չկա այդ ականի մեջ, որ կարողանաս երեխային հետաքրքրել, դրա համար փորձում ենք մեր բոլոր միջոցները կիրառել ինչ առումով, որ մեր պաստառները գունավոր են, որպեսզի այդտեղ այդ կանոններին հետևելուց տպավորվի, բացի դրանից երեխաների հետ թատերականացված դերային խաղերի միջոցով է իրազեկումը իրականացվելու, ասենք օրինակ, եթե երեխաները հայտնվել են ականադաշտում եւ ական են տեսել, ինչ պետք է անեն, ճիշտ քայլեր, սխալ քայլեր, բոլոր դերերը կլինեն, որպեսզի երեխաները կարողանան դա իրենց մոտ ավելի շատ տպավորվի, թատերականացված ներկայացումներ կլինեն, զուգահեռաբար նաեւ նկարչական մրցույթ է իրականացվում, հետո այդ նկարները, լավագույնները տեղ գտնեն օրացույցների մեջ, այսինքն այս միջոցներով բացի դրանից հանդիպումները մշտական մարզերում մեր գործընկերն էլ նշեց, որ գրեթե ամեն օրվա ռեժիմով այս աշխատանքը տարվում, թեև դա սկսել ենք անցյալ տարի, բայց այս անցյալ տարվա աշնան դեպքերից հետո շատ ակտուալ դարձավ այս ծրագիրը եւ այս գիտելիքը, որը շատ կարեւոր է մեր հատկապես սահմանամերձ դարձած մարզերի բնակիչների համար, որոնք անմիջականորեն ամեն օր առնչվում են այս խնդրին եւ հույս ունենք այս ամեն օրվա հետեւողական աշխատանքի շնորհիվ քարոզարշավների, դասընթացների, պաստառների տեղադրման միջոցով կկարողանանք որևէ կերպ կանխել այդ վտանգը եւ եթե նույնիսկ մեկին կարողանանք մեր գիտելիքի շնորհիվ փրկվել եւ չվնասվել, կհամարենք, որ ծրագիրը հաջողված է, թեև 1 տարի ունենք դեռևս դրա համար, հետո արդեն մեր գործընկերների հետ ամփոփում կանենք հասկանալու որքանով էր արդյունավետ եւ արդեն հետագա ծրագրերը կմշակենք միասին։ Հետաքրքիր է գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվող հենց պոտենցիալ, հա, բնակիչների շրջանում կա այդ իրազեկման աշխատանքը,
Քանի որ ինչպես sense մասնավոր դեպքը մենք ունեցանք հոբբի հետ կապված։ Շատ կարևոր ինչու ենք վերցնում սկզբից դպրոցներ եւ ուսուցիչներ, որովհետեւ մեր համայնքներում դպրոցը համայնքի կենտրոնն է։ Այսինքն երեխան ինչ որ բան սովորելիս գնում է տուն, պատմում է եւ մենք համարում ենք, որ իր ընտանիք էլ ենք մտել այդ գիտելիքով։ Ուսուցիչները նույնպես շփվում են երեխաների նրանց ընտանիքների հետ եւ հաջորդ փուլում էլ, որը հաջորդում է դպրոցներին եւ ուսուցիչների վերապատրաստմանը, արդեն լինելու են համայնքների բնակիչները։ Հենց գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվող, այսինքն այդ համայնքները մշտապես եղել են գյուղատնտեսությամբ զբաղվող համայնքներ եւ շատ կարեւոր է, որ համայնքի յուրաքանչյուր անդամ այդ գիտելիքն ունենա եւ իր կյանքը փրկի եւ իր կողքինի կյանքը փրկի։ Ես պետք է նշեմ նաև Լիլիթ, որ բացի իրազեկման աշխատանքներ, որ մարզերում է կայանում, իհարկե մենք իրականացնում ենք իրազեկման աշխատանքներ նաև Երևանյան դպրոցներում, որպեսզի մարդիկ ավելի իրազեկ լինեն, կապ չունի, որ միայն սահմանամերձ երեխաները տեղեկացված լինեն, այլ նաև Երևանյան աշակերտները նույնպես տեղեկացված։ Իսկ հետաքրքիր է նաև այս պահի դրությամբ գյուղատնտեսական նշանակության հողերի մեծ տարածքները արդյոք ապահով կամ հակառակը անապահով են համարվում եւ եթե չեմ սխալվում Դավիթ Բեկի հենց բնակիչները մտահոգություն էին հայտնել, որ շուտով սկսվելու են գյուղատնտեսական աշխատանքները, սակայն դեռ այս առումով առաջընթաց չկա, ինչ կասեք խնդրեմ։ Առաջընթաց չկա ինչ առումով, այսինքն ականազերծման աշխատանքները։ Այո, Մեր ականազերծողները, ես ասում եմ դեկտեմբեր ամսվանից, դեռ պատերազմից հետո, անմիջապես իրանք այնտեղ են եղել, ոչ տեխնիկական հետազոտական աշխատանքներ իրականացվել են, նշեցի անգամ, որ փետրվարին նույնպես կասետրային ենթազինամթերք հայտնաբերել ենք, այսինքն, բայց սա մեկ օրվա, մեկ ամսվա աշխատանք չէ, որպեսզի պարզ դառնա ու հասկանալի լինի, թե ինչ է ականազերծման աշխատանքը, ես պետք է ձեզ ասեմ, որ սկզբից հետազոտական աշխատանքներ են լինում, հետո քարտեզագրումներ, հետո նշագրումներ, հետո նոր ականազերծողը իրավունք ունի մտնել դաշտ եւ արդեն տեխնիկական աշխատանքներ իրականացնելու, արդեն մասնավորապես ականազերծելու, հայտնաբերելու որևէ զինամթերք եւ ոչնչացնելու այն։ Սա մեկ ամսվա, երկու ամսվա աշխատանքների մասին չի խոսքը, իհարկե մենք հնարավորինս փորձում ենք սեղմ ժամկետներում այս ամեն ինչը կազմակերպել, բայց դեռ աշխատանքները կատարվում են։ Կա այսպես որոշակիություն արդեն, թե երբ մոտավորապես ավարտին կհասցվեն ամբողջական ականազերծման աշխատանքները եւ եթե կան տվյալներ, խնդրում եմ ներկայացրեք, որքան ականապատված տարածքներ են այս պահի դրությամբ ականազերծվել, որքան այսպես պայթուցիկ նյութեր են հայտնաբերվել ականներ։ Պայթուցիկ նյութեր ես ձեզ ասացի, որ Դավիթ Բեկում հենց փետրվարի վերջին հայտնաբերել ենք կասետային ենթազինամթերք, որը ոչնչացվել է եւ հենց այդ տեղանքը արդեն նշագրված է, ինչքան տարածք դե արդեն պետքա հետազոտությունները ցույց տան, 30,000 քառակուսի մետր տարածք ոչ տեխնիկական հետազոտություն արդեն անցել է, մնացածը արդեն մոտ օրերս արդեն լայնամասշտաբ հետազոտական աշխատանքները կիրականացվեն։ Առհասարակ եթե վերցնենք մեր ամբողջ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք 17,636,000 քառակուսի մետր ականապատ տարածք, սա 4 ականներով ծանրաբեռնված մարզերում միայն, ոչ թե միայն, այլ այդ 4 մարզերում, եւ դուք հասկանում եք, որ սա բավականին երկար գործընթաց է։ Դրա համար եմ ես ավելի կարևորում հումանիտար ականազերծումը, մեր հումանիտար ականազերծման գործառույթներից բացի ականազերծումը նաև դա մարդկանց իրազեկումն է, երկրորդը տուժածներին աջակցությունը, մշտապես բազան թարմացվում է մեր գործընկերոջ հետ համագործակցության արդյունքում, Հայկական Կարմիր խաչի հետ համագործակցելով ամեն տարի բազան տուժածների պարտադիր թարմացվում է եւ հնարավորինս փոխանցվում է այդ տվյալները բոլոր այն կազմակերպություններին, որոնք փորձում են ինչ-որ կերպ դրանց աջակցել։ Կա Տիկին Գրիգորյան, խնդրեմ հարցը ձեզ եմ ուղղում, կա որոշակի համագործակցություն տարբեր գերատեսչությունների հետ, պատկան մարմինները որքանով են տեղեկացված իրազեկման նաև աշխատանքների մասով, խնդրեմ։
Նայեք, ցանկացած ծրագիր իրականացնելուց առաջ մեր բոլոր ծրագրերի դեպքում է դա մենք անպայման աշխատում ենք պետական կառավարման մարմինների եւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ եւ տվյալ դեպքում էլ մեր գործընկերները տվյալ նշված մարզերի մարզպետարաններում եւ իհարկե համայնքապետարաններում իրենք տեղյակ են, մենք իրենց հետ մարզ մտնելուց առաջ մենք անպայման իրենց հետ համագործակցում ենք եւ այդ իրազեկում ենք, որ սկսվելու է նման ծրագիր։ Հենց այս ծրագրի նախնական փուլում էլ հանդիպումներ են եղել բոլոր մարզպետարաններում, որտեղ հավաքվել են համայնքների ներկայացուցիչներ եւ ներկայացվել է թե ինչ է արվելու մարզում։ Եվ այդ աջակցությունը, եթե մարզպետարանի կողմից չլինի եւ այդ տեղեկատվության տրամադրումը, շատ սերտ համագործակցություն կա բոլոր մարմինների հետ եւ այս ծրագրի կարեւորությունը հատկապես հիմա շատ գիտակցվում է եւ ամբողջական այդ համագործակցությունը կայացել է բոլոր մարզպետարանների եւ համայնքապետարանների հետ, հատկապես որ ուսումնական հաստատություններում աշխատելուց առաջ մենք անպայման իրենց տեղեկացնում ենք եւ ունենում ենք իրենց համաձայնությունը եւ տեղեկացնում ենք թե ինչ աշխատանքներ են տարվելու երեխաների հետ, ուսուցիչների հետ, պարտադիր փուլ է անցնում այդ ծրագիրը սկսելուց առաջ, որպեսզի ունենանք նաև մեր պետական կառավարման մարմինների աջակցությունը, քանի որ հենց նույն խնդիրները մարզին են առնչվում եւ այդ գյուղատնտեսական տարածքների չօգտագործելը, հնարավորություն չունենալը օգտագործել անդրադառնում իհարկե համայնքի տնտեսական իրավիճակի վրա եւ իհարկե ցանկացած վիրավոր եւ զոհված ականի պայթյունի արդյունքում դա համայնքի խնդիրն է, այնպես որ եթե ձեր հարցին պատասխանեցի, իրենք ամբողջապես տեղեկացված են եւ մեր տեղեկատվական նյութերն էլ Տիկին Հաղթնասարյանն էլ կասի իրենք, որ մենք լուսաբանում ենք ծրագիրը մեր էջերում, անպայման մարզպետարանների էջերն էլ դրանք կիսվում են կամ իրենք են տեղադրում, շատ պետք է շնորհակալություն հայտնենք իրենց, որ այս պարագայում շատ սերտ եւ անխոչնդոտ համագործակցություն է այդ մարմինների հետ։ Տիկին Հաղթնասարյան, բոլորս էլ հասկանում ենք, որ ականազերծման աշխատանքները տևական ու բարդ գործընթաց են ենթադրում, ինչ գործոններ կառանձնացնեք, հետաքրքիր է նաև ինչ սարքավորումներով են տեղի ունենում այդ ականազերծման աշխատանքները, արդյոք հնարավորությունները ընդլայնվել են վերջին պատերազմից հետո, խնդրեմ։ Հումանիտար ականազերծման կենտրոնը միանշանակ ունի բոլոր սարքավորումները, հումանիտար ականազերծում իրականացնելու համար, դա թե ականորսիչներ, թե համազգեստ ամեն հնարավոր սարքավորումները կան, որպեսզի ականազերծում իրականացվի։ Չեմ ասի, որ պատերազմից հետո հենց թարմացումներ են եղել, բայց մենք ունենք սարքավորումներ ականազերծման աշխատանքներ կատարելու համար։ Իհարկե ականազերծում կատարելը դա բավականին թակ հաճույք է, բայց այս պահի դրությամբ նաև պետք է նշեմ եւս մեկ այլ ծրագիր, բացի համագործակցությունը Կարմիր խաչի հետ, մենք ունենք Ճապոնիայի դեսպանության հետ ականազերծման եւ ուտիլիզացիայի հիմնադրամը կնքեց եւս մեկ պայմանագիր, համաձայն որի 1 տարի տևողությամբ ծրագրով 40,000 շահառու կիրազեկվի ականային վտանգի մասին։ Այս ծրագրի շրջանակներում նաեւ ձեռք կբերվի շտապօգնության մեքենա, որը նաեւ հնարավորություն կտա առաջին բուժօգնության դասընթացներ կազմակերպել նաեւ սահմանային գոտում այդ մարդկանց շրջանում, որպեսզի մարդիկ ակնառու տեսնեն առաջին բուժօգնության ընթացակարգը ինչպես է կատարվում։ Այս ծրագրերը իրականացվում են այս պահի դրությամբ, գործառույթյան մեջ են եւ հուսով ենք, որ շատ շուտով կունենանք Հայաստան առանց ականների։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ հնարավորությունները այդուհանդերձ չեն ընդլայնվել, հետաքրքիր է դրանք եւս որոշակի դեր են ունենում ականազերծման աշխատանքները, այսպես դանդաղ ընթացքի համար ականազերծման աշխատանքների որոշակի խոչընդոտներ կան, կարող ենք գործոն համարել, որ ազդեցություն են ունենում։ Ամեն ինչ բնականաբար իր գործոնը ունենում է։
Բայց պետք է ասեմ շնորհակալություն մեր բոլոր ականազերծողներին, ամբողջ թիմին, որոնք աշխատում են, որովհետև իրենք անում են հնարավորն ու անհնարինը, իրենց կյանքի գնով մտնում են դաշտ եւ փորձում են ականազերծել։ Իդեպ պետք է նշեմ, որ ապրիլի 4-ը 2005 թվականից ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի որոշմամբ համարվում է ականային վտանգի իրազեկման եւ ականազերծման գործունեության աջակցության միջազգային օրը, այդ իսկ պատճառով ուզում եմ շնորհավորել եւ շնորհակալություն հայտնել բոլոր ականազերծողներին, որոնք իրենց կյանքը չխնայելով փորձում են ամեն մի միլիմետրը ականներից մաքրել, որպեսզի մեր քաղաքացիները ավելի անվտանգ ապրեն մեր Հայաստանում։ Եթե կան դիտարկումներ, լրացումներ իրազեկման աշխատանքների հետ կապված, ես կցանկանայի որպես եւս մեկ անգամ հիշեցում այսպես մեր քաղաքացիների լիներ, ինչ անեն չպայթած զինամթերք տեսնելիս, խնդրեմ։ Այո, առաջինը ես կխնդրեմ բոլոր մեր համաքաղաքացիներին չհանել, չտեղաշարժել ականային վտանգի մասին զգուշացնող ոչ մի նշան։ Խնդրում եմ, բոլոր այդ ժապավենները, բոլոր այդ պաստառները, ամեն ինչ ունի կենսական նշանակություն յուրաքանչյուրիս համար, իսկ եթե դուք արդեն ականադաշտում եք եւ նկատել եք ականը, խնդրում ենք կանգ առեք, մնացեք նույն տեղում, ձեռք մի տվեք, մի տեղաշարժեք, մի դիպչեք, մի հարվածեք, եթե մենակ չեք, բղավեք բոլորին, որ առաջ չգան, եթե մենակ եք, ապա զանգահարեք տեղական մարմիններին, զանգահարեք 911 ԱԻ-ին, զանգահարեք ոստիկանություն 102 եւ վերջապես մեր թեժ գծին հումանիտար ականազերծման կենտրոնի 08000 9000 հեռախոսահամարով, որպեսզի գան եւ աշխատանքներ իրականացնեն հենց մասնագետները։ Խնդրում ենք ոչ մի ինքնուրույն գործողություններ չկատարել, որովհետեւ դա իսկապես վտանգավոր է։ Խնդրում ենք դիմել միայն մասնագետներին։ Շնորհակալություն, Տիկին Գրիգորյան, եթե կան դիտարկումներ, լրացումներ։ Գործընկերը լրիվ ներկայացրեց այդ կարևոր կանոնները, եւս մեկ անգամ հիշեցրեց, որ կարևորը ձեռք չտալն է եւ հեռախոսահամարները շատ կարևոր է, որպեսզի բոլորը հիշեն, կարծում եմ արդեն շատ քիչ մարդ կա, որ չգիտի 911-ը, 02-ը եւ արդեն ականազերծման կենտրոնի համարը, այնպես որ եկեք զգուշ լինենք եւ խնայենք մեր կյանքը, առողջությունը եւ ավելորդ արկածախնդրության չդիմենք ականներ տեսնելիս կամ անհայտ մեր համար անհայտ առարկա տեսնելիս, թեկուզ ինչպես նշեցիք Երևանի բնակիչներն են, սահմանի լինելու դեպքում խնդրում ենք ուշադիր լինել եւ որպեսզի չտուժեք, չվնասվեք։ Եվ այսպես թեև այս հարցին անդրադարձանք քննարկման ընթացքում, ամեն դեպքում կրկին, որպես ամփոփում քննարկման, տարիների ընթացքում չպայթած արկերը կարող են ել ավելի վտանգավոր դառնալ, քանի որ դրանց հետ կապված քիմիական ռեակցիաները, եթե չեմ սխալվում, դրանց վարքը պակաս կայուն են դարձնում ավելի անկանխատեսելի։ Այս առումով կա ժամանակացույց, երբ որքան հնարավոր է ավելի այսպես ինտենսիվ գործողություններ իրականացնել եւ ազատվել արկերից, խնդրեմ։ Ժամանակացույցը միանշանակ որպես այդպիսին չկա, բայց իհարկե ինչքան հնարավոր է ավելի շուտ, որպեսզի հայտնաբերվի, բնականաբար ավելի լավ, բայց ասում եմ դա, եթե ավելի ստույգ պատկերացնենք, մեկ օրում մեկ ականազերծողը լավ եղանակային պայմանների ընթացքում կարող է 15-ից 20 քառակուսի մետր ականազերծել, այսինքն որ պատկերացնենք դա բավականին երկար գործառույթ է, այնպես որ իհարկե ցանկալի է, որպեսզի ավելի շուտ հայտնաբերվի, բայց դա երկար ժամանակ է պահանջում։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, հուսով ենք իսկապես անկախ գործոններից, որոնք ազդեցություն են ունենում աշխատանքների վրա, այդուհանդերձ հնարավորին շուտ կձերբազատվենք չպայթած այսպես պատերազմի մահացու ժառանգությունից եւ անակնկալներ չեն սպասվի։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնը անցկացրեց առցանց քննարկում հականի Պայթյուն Դավիթ բեկում արժևում գյուղատնտեսական աշխատանքներն են, ինչ փուլում են ականազերծման աշխատանքները թեմայով։ Մեր բանախոսներն էին Կարինե Հախնազարյանը, հումանիտար ականազերծման եւ փորձագիտական կենտրոնի հասարակայնության հետ կապերի պատասխանատու եւ Նունե Գրիգորյանը, հայկական Կարմիր խաչի ընկերության լրատվական եւ լուսաբանման բաժնի վարիչ։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ։